հարցումներ ունեք, Սրբազան հայր։ Սրբազան հայր, ձեզ քննչական կոմիտե հրավիրել են հարցաքննության ձեր ելքի հետ կապված, դուք մասնակցելու եք եպիսկոպոսաց գերագույն։ Չէ, մենք արդեն հայտարարել ենք, եպիսկոպոս ժողովը եթե Հայաստանում կատարվի, ես անձամբ կմասնակցեմ։ Հիմա որ դրսում է, դրանով պայմանավորված չեք մասնակցում։ Ոչ, ոչ։ Իսկ ինչպես եք վերաբերում այն փաստին, որ ձեր մյուս հոգևոր եղբայրներին երեկ հրավիրեցին քննչական կոմիտե եւ ելքի արգելք են դրել։ Չգիտեմ, ժողովուրդ ջան, ես ինչ իմանամ քննչական կոմիտեն ինչ է անում։ Բոլորին մեղադրանք է առաջադրվել։ Չգիտեմ, ցավոք տանեմ, ես հիմա նայեք, ասել, երեկ էլ կարծեմ, երեկ հարցրեցիք, ասեցին բոլորը, որ իրենց փաստաբաններին դիմեն, չէ՞։ Այդպես ասել են։ Այ, չգիտեմ, չգիտեմ, չեմ կարող։ Պատահական էր, որ եպիսկոպոսաց ժողովից առաջ նման մեղադրանք առաջադրվեց եւ ելքի արգելք դրվեց։ Չգիտեմ, չեմ կարող բան ասել։ Նիկոլ Փաշինյանի այդ եկեղեցու նորոգման արշավի օրակարգում, որին նաև Չէ, դրա հետ կապ չունի։ Դրա հետ կապ չունի։ Մենք կապ Կարգալուծությունը հիմա դատարանները պիտի որոշեն, Սրբազան հայր։ Այ, կներեք էլ, մի րոպե։ Չգիտեմ ես։ Սրբազանին կարգալույծ արեցին, ինչից հետո հիմա քրեական գործ է հարուցվել։ Ես չգիտեմ քրեական գործ ինչի վերաբերյալ, Ժորժ ջան։ Որ մարդիկ դատական, ներողություն, հոգևորականները դատական ակտը չեն կատարել։ Ինչ ակտը, չգիտեմ։ Գևորգ Սրբազանի պարագայում, Մասյացոտնի թեմի։ Հիմա դատարանները պիտի որոշեն։ Դատարանը չգիտեմ ինչի համար է կանչել։ Աշխատանքային պայմանագիր ունեք, ինչու է դատարանը։ Հիմա եթե վեհափառը ձեզ կարգալույծ անի, դուք էլ եք դիմելու դատարան։ Եթե լինի, կտեսնենք, հալա որ կարգալուծություն է նայել։ Եվ մի տեսնող հարց էլ, մտնելուց առաջ, պատարագից առաջ ասացիք, եկեք մասնակցեք, կտեսնեք, զեղչվում է, թե չէ։ Մասնակցեցինք, տեսանք, որ զեղչվեց վեհափառը։ Հիմա ինչպես կմեկնաբանեք։ Ոչ, այսինքն դա պատարագի խորհուրդն է կարևոր, ես ձեզ ասի, պատարագի խորհուրդը ո՞րն է։ Գիտեք, նկատի ունեմ Այգեշատում, երբ որ, ներողություն, Այգեշատում դուք ասացիք, որ զեղչվել է նաև ձեր անունը, այդտեղ խնդիր չկա։ Այսօր ձեր անունը չզեղչվեց, ես չգիտեմ, ես ուզում եի, որ զեղչվեր, որտեղ հայ։ Իսկ քահանան ինչու քարոզ չարեց այսօր Սրբազան։ Չգիտեմ, ինքը ժողովրդի հետ է, հետո առանձին անում։ Ինքը դե սովորություն ունի։ Պատարագի վերջում իր համար ժողովրդի հետ միասին քարոզ անում։ Կներեք, ժողովուրդ ջան, հա։